Մենք չենք էլ դրել ամեր նպատակը, որ ստեղ հավաքվի 1000 կամ 5000 կամ 10000։ Սա մեկն է, մենք եկել ենք այդ 3 թղթի հետ ծանոթանալու։ Հաջորդ անգամ չէ պատրաստվում։ Ուրեմն հաջորդ անգամ նախապես անպայման կտեղեկացվի, ուզում եմ շնորհակալություն հայտնել իրավունքին, որ այս մամուլի հիմա։ Մեր խնդիրը հետևյալի մեջ է կայանում։ Մենք ոչ մի ժամանակավոր լուծում չենք ընդունելու, մեզ թողեն հիմա վերադառնանք մեր բնակարաններ, միջև կգան ինչ-որ կոմպրոմիսի կգա։ Մենք դրա համար անժամկետ նստացույց ենք հայտարել, անժամկետ նստացույց։ Այո։ Դեռ այս փուլում, դեռ որ այո։ Իսկ չեք պատրաստվում ձեր բողոքը ձևակերպել նաև կառավարության դիմացակ ուղված Նիկոլ Փաշինյանին։ Սա հիմա այս փուլում մենք, ես իմոտ նենց տպավորություն, անձապ իմոտ նենց տպավորություն, աստեղ կապ չի մի վերաբերմունքը, որ ոնց որ ասում էր Նիկոլ Փաշինյանը չեք տիրապետում իրավիճակին, հիմա ինքը իրավիճակին չի տիրապետում, ու այն մարդիկ, ովքեր իրավ զեկուցում են, չեն ներկայացնում, թե ինչ է ներսում կատարվում, ասենք թե ինչ կերպ են իրանց պահում, մնացած, ամեն ինչ։ Սա շարունակական է լինելու, իհարկե մենք տեղեկացված ենք, որ կա կառավարության որոշում, բայց այդ կառավարության որոշումը ոնց գրվել է թղթի վրա, հնարավոր է նույն կերպ ջնջվի, քանի որ նորից ասում եմ, ես խորապես համոզված եմ, կապ չունի իր վերաբերմունքը իր անձի հանդեպ, իր վարած քաղաքականության հանդեպ, ես խորապես համոզված եմ, որ լիարժեք չի տերապետում ինֆորմացիան, քանի որ ինքը, եթե ես չեմ սխալվում, ես վստահ եմ, որ չեմ սխալվում, ինքն էր կոչանում, որ ինքը երրորդ մասի իր բնակարանը հանձնել է անապահով ընտանիքի և վարշի պահանջում, կոչ էր անում, որ տենց բաներ, քա հիմա, եթե ինքը հրաժարվելու է իր կոչից, կարա ասի, որ ես կոչից հրաժարվում, չէ, տենց չի, եթե չէ, ինքը շարունակում է կրել այդ նույն գաղափարները, երևի թե նախկին պաշտպանության նախարարության շենքը չենք հանդի, ինքը որոշումը արագ կկայացնի, ոչ թե երևի թե այլ հաստատ չենք հանդի, բայց որոշումը կկայացնի արագ, ոչ մեր համար գլխացավանք կլինի, ոչ իրենց համար գլխացավանք կլինի։ Սա լայն շերտի հարց է, լայն շերտի, ու կառավարությունը ինչ-որ մի, ասենք, ծրագիր, ոչ մի բան չունի է շերտի խնդիրները լուծելու հետ կապված։ Սա անդրադառնում է մի ինչ-որ ուստվար զանգվածի Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ու երբ որ անընդհատ գոռում են սա պետականը, եթե չեմ սխալվում, ընտանիքը պետության բջիջն է, չէ, դե հիմա… Եթե այդ բջիջները հիվանդ են, ուրեմն մարմինը հիվանդ է։ Պետության այս ուրեմն ճանապարհը, որով հիմա գնում է իշխանությունը, դա խոտոր ճանապարհ է, վատ ճանապարհ է, չի կարելի մարդուն գալ դնում, 20 անգամ ոստիկանությունը գա տեսնի, այդ պատշարելը, գործանելը, դա նենց չի, որ եկել ենք, սենց են կարել ու պատերը շարվել է, կախարդանքի միջոցով չի եղել։ Ոստիկանությունը չի տեսել, որտեղ օրը 50-ը չինանյութով գազել է մտնում։ Կարելի էր դա կանխել։ Սպասել են չունե, որ մարդը, որ իրա վերջի կոպեկը երեխ ու բերանից կտրի, բերի դնի տեղ նոր կան ջարդեն։ Հալան է։ Հարտիքները, ովքեր մինչև 1.5 միլիոն գումար ունեն։ Քանի որ համուզված են եղել մարդիկ, որ դա վերջնական իրաց կացարանն է, վարձով բնակարան չի, ապաստարան չի, չգիտեմ ժամանակավոր չի, դրա համար ոչ մի ժամանակավոր լուծում մեզ չի բավարարել, մեր խնդիրը պիտի ստանա հիմնական լուծում ստանա, որ այն մարդիկ, ովքեր բնակարան չունեն, ու հիմնականը պատերազմի մասնակիցները, հիմնական մեծամասնություն պատերազմի մասնակից, երկու պատերազմի, 90-ականներից սկսած։ Պեկից որևէ պատասխան ստացաք։ Պեկից որևից է պատասխան չենք ստացել, հիմա ոստիկանության միջոցով է պեկը դեր շփվում մեր հետ, երևի թե չեն գիտակցում, լրջությունը պահի, երևի դեռ իրանց չի հասել, թե ինչ է սպասվում ապագայում, չեն կարողանում պատկերացում ունենալ,
Ես նորից կրկնում եմ, խոտոր ճանապարհ ընտրել Պեկը, եթե որոշի մեր հետ շփվի։ Եթե որոշի մեր հետ ոստիկանության միջոցով շփվի կամ ինչ-որ բանի միջոցով շփվի, շատ վատ ճանապարհ ընտրել Պեկը։ Finanțavorul, Hodar Kovskin, omul născut în Londonerum, Rusastani de Davere Rusum, et marcanți în Hăster, Stercele Kovčev, Anunov, Kazmagezuciun, e drama, et martic șap Kovunem, Sovora Kanamena Kosot, Bnakarani, Vardze, Darcele Hazar Dolar, e martic, Egelen Haie, Haie întâlnit Hanelaida Aracva, Vardze, Omenața Omartur. Եվ այդ Ռուսաստանից փախստական Խոդարկովսկու վրա աշխատողներին $1000 ունեն տալիս։ Եվ սա է պատճառը, որ մեր երկիրը սահմանը պահած զինվորները մնացել են անտուն և իրենց միջոցներով գնացել են պաշտպանության նախարարության շենքում, իրենց գումարներով կարողացել են իրենց համար կացարան ստեղծել։ Սրա մասին պետք է ասեմ, որ մարդիկ չեն իմանում եւ ասում են, հա դե պետական շենքը, պետական շենքը ընդամենը մեկ որոշումով կարելի է կայացնել որոշում, որ այդ շենքը տրվում է այդ մարդկանց, փող են ստանում մոտ 1.5 քանի միլիոնի դրամ այդ ազգային ժողովի նստածները, ինչի համար, օրենքներ ընդունելու համար, օրենք ընդունեք, այս մարդկանց պետական այդ շենքը սարքեք, որ այդ մարդիկ պետք է այնտեղ ապրեն, եւ այս հարցը Քաղաքի կենտրոնում առաջվա գոսպլանի շենքն էր, սա ովքեր չգիտեն։ Ես էստեղ իմ մանկությունն եմ անցկացրել։ Ուրեմն, այս մարդիկ աշխատելու տեղ ունեն։ Իսկ այս մարդիկ չունեն հայեր, չունեն այս ամենազարգուրելի։ Եվ ես էստեղ մի հատ զուգահեռ տանեմ եւ ավարտեմ։ Ջեմալ Փաշա, թեպետ ես չեմ սիրում դրանց Փաշա, բայց քան որ պատմագրության մեջ այդպես է գրվում։ Հատուկ հրաման էր արձակել, որպեսզի աքսորի ժամանակ հայերի կանգնացնեն գետերի մոտ և ով որ համարձակվի մոտենա ջուր խմելու, նրանց սպանում էին հրացանակիրները։ Հիմա նույն բանը, այսինքն գետը առատ ջուրը հոսումա թուր չեն տալի մարդիկ խմել, այսօրվա դրությամբ նույնն է կատարվում, դատարկ շենքը կանգնացել, բայց հային չեն թույլ տալի մտնել ապրել ընդ որում, հայեր ընդեղ մանկական հասակի երեխաներ են մի քանի ամսական, սա ինչպես կարելի է հանդուրժել, սա միայն Թուրքի ձեռագիր է, սա է իմ ասածը, ասա խնդրեմ Արամ ջան, իրանց ֆեյքերի միջոցով տարածում են, թե տեղ բոմժեր են հավաքվում, էլ սա է, որ մարդիկ չգիտեն, իմեջ մի հատ հարց առաջանում, այդ մոտորապես պարզ արդեն, ովքեր են ղեկավարում ֆեյքերը, լավ, եթե տեղ հավաքվել են բոմժեր, դուք էլ խոսում եք այն դիրքորոշումից, որ պետությունը ճիշտ էր անում, լավ, ինչի պիտի պահպանվող տարածքին զոհացվի 15,000 անուն ապրանք, այդ ինչ, եթե մեզ հանգնում են բոմժերին, այդ ինչ աղետալի վիճակում ա ուժեղացված ծառայություն, առաջին վարկյանից եղել է ուժեղացված ծառայություն, եղել է շուրջ 4,000 ոստիկան, ինձ մեկը կարա բացատրի, իմ, այս մարդու, այն մարդու, այն մարդու, այն մարդու, մարտական պարագաները ինչի են կորել, այն ինչ որ ես օգտագործում եմ պետությունը պաշտպանելու նպատակով, ուրեմն պատերազմի մասնակիցներ են հիմնականում հավաքված, ես անձամբ պատերազմի ժամանակ մոտորապես 12-13,000 դոլարի չափ ներդրում եմ արել մեր հաղթանակին, հավատալով, որ մենք հաղթելու ենք, այն փողը, որ հավաքել է իպոտեկի համար, այն ընկերը վաճառել է մեքենա, ուղարկել է բանակին, ու բոլորս տվել ենք ամենաթանկ բանը մեր հայրենիքին, կյանքը գնացել ենք տալու մեր հայրենիքի համար, երբ որ խոսում են, երբ որ ինչ-որ կլաուզաներ են անում, որտեղ ինչ-որ փախած, մախած, նորից կրկնում են, եթե ոստիկանությունը կգա մեր այդ համաձայնության, մենք պատրաստ ենք զին կողմերից վերցնել մեր մարտական ուղին, ու այդ ցանկապատը հաստատ կփակվի, հաստատ, ամոթա չի կարելի տարածել կեղծիկ, սա մի խնդիր է, որը շատերին ա վերաբերվում, ասենք 150,000 աշխատավարձ ստացող մարդը ինչպես ա վճարելու 300,000, տան բարձ բանակի փողը 20,000 գրամ արդյունք, ինչ տնից անել է,
Պետական եկամուտների կոմիտեից պատասխան չկա, ինչ-որ ներկայացուցիչ չի իշնում, որը հավելել էր սրում ավելել, ու լարում ավելել, ու իհարկե բնակիչների ուղեկի շփման մեջ, ու նամակ ենք ուղարկել նախագահի անունով, սպասելու ենք պատասխանին, սա մեկնարկներ ակցիաների, իհարկե ամեն երկու շաբթի օրը միջոցառումներով ակցիա լինելու է, այնքան ժամանակ, մինչև մենք հասնենք մեր խնդրի վերջնական լուծմանը, հիմնական վերջնական լուծմը։ Մենք ոչ մի ժամանակավոր լուծում չենք ընդունում, չենք պատկերացնում։ Երևի այսքանը հետո պետք է արդեն որ պատասխանի պարզ կլինի, էլի։ Դիմումում ի՞նչ պահանջներ եք ներկայացրել։ Ուրեմն մեզ հետաքրքիրա ինչու է պետք ընտրել հենց փետրվարի 16-ի օրը։ Ինչ գրություն է ուղարկել պետքը կառավարություն, որի հիման վրա կառավարությունը որոշումը ընդունել, և պետքի աշխատակիցը գալուց մեզ անընդհատ ասել է, որ եթե ոտը սխերով լինի, բան, եթե շենքը վթարա ինչի, ես աշխատանքից դուրս կգամ, բայց չեմ գա տարհանմանը, չեմ մասնակցի։ Հիմա մեզ ասում են վթարային աշենքը, անընդհատ իրանք շեշտը դնում են դրա վրա, որ վթարային աշենքը։ Նախտեղ մի քանի շենք շինությունները, և հնարավոր է ինչ-որ մի անգար, որը չմանանամ որ կառույցի, բաց թողումը որ կառույցի, ամպույտ լինելու հետևանքով, վթարային է այդ անգարը, բայց այն ինչ մնում անենան, որտեղ որ այդ 127 ընտանիքները տեղավորվել էին, այդ շենքերը ընտիր վիճակում է, ընտիր վիճակում է, հենց հիմա էլ հեսա նոր տեղեկացվեցին, որ ոստիկանությունը վեշերն է թափում պատուհաններից դուրս է շպրտում։ Հիմա եվ այդ սեսմիկի պատասխանը տան, այդ սեսմիկ հետազոտության իրանց պատասխանը տրամադրել, մենք հասկանանք ինչն է, ինչ ասենք, ոչ մի թուղթ չի տրամադրվել, ոչ ոստիկանության կողմից, ոչ սոցապի կողմից, ոչ պեկի կողմից, ոչ մի թուղթ մինչև այսօր մենք չենք տեսել, օֆիցիալ ոչ մի բան չկա։ Ասենք նույն վիճակն է շենքի բնակիչների մոտ, ոնց էր ասենք գերմանական ակուպացիոն բանակը, նույն վիճակն է, նույն ձևի, ոնց որ Պրագայում էր, հիմա պրոստո մենք մեր հայրենիքի վրա ենք, են մարդիկ օտարային ուրիշ ազգին, մենք նույն ազգի ներկայացուցիչ ենք, երբ որ խնդիր է ունենում ես պետությունը, մեզ զարթնացնում է, ասում է դու գնա սահմանը պահելու, կամ խոսվում է նրա մասին, որ շուրջ 15,000 անուն ապրանք, այն ինչքան հիմա ես գիտեմ, շուրջ 15,000 անուն ապրանք 6 օրվա մեջ պակասել է մարդկանց բնակարաններից։ Լավ է, ի՞նչ աղ է, մեզ ասում են, որ դուք չունե, որ բոմժեր են հավաքվել, կներեք արտահայտությանը, ասում են, բոմժեր են հավաքվել տեղ, բայց այդ տեղ բոմժեր են հավաքվել, այդ ի՞նչ աղ է տալի վիճակում եք դուք պահում ոստիկաններին, որ ոստիկանը կամ չգիտեմ, մեկը թույլ է տալի, պահպանվող տարածքից, ուժեղացված ծառայության վայրից կորել է իրեր, ամեն մեկի հետ, ամեն մարդ, երբ որ բարձացել է իր բնակարան, թեկուզ պետք է հասկանան, որ մարդկանց տներից են հանել, թեկուզ մի զույգ գուլպա վերցնելու, այդ մարդու հետ բարձրացել է ոստիկանության աշխատող, առանց ոստիկանության ներկայության ոչ մեկ չի մտել բնակարան, ոչ մի գույք չի հանել, հիմա ոնց է եղել, որ ասենք ոնց կարար ինչ-որ X մարդ հետ ապրանքը վերցրացնել, ոստիկանը տեսնելու է սա ժողովը, ասենք հա ուրիշ բնակարան է եկել, ասենք էլեկտրական մսաղացել, ես վերցրել եմ ոստիկանը, չի տեսնելու որ վերցնեմ, կողքի քանի է, ոչ թե մի օքի են երկու, ի՞նչ նշանակում ունի, նայում ես բաներին վերցրել, որ դա ասենք բավարար իրանց չի հետաքրքրում, մի ասենք անցած ուղով ասենք, ի՞նչ ճանապարհը չէ, ինչ-որ ես 90-ականներից անցել, 85-ին անցել, որ դրանք ես սանանն եմ օգտագործել, դրանք են վերցրել, ինչի՞ են։ Այսինքն ինչ են վերցրել։ Նե հեռախոս, արևային ասենք, ոչ չէ, power bank, որի դրանք ասենք, դրանք իրենց զարշը չի հետաքրքրում, միա չտուլակրվող իրեններ, զենքներ չգիրեն ինչ են, բան իրենց բաներ են վերցրել։
Հաստատ հիմա էլ իրավիճակը լարված է, էլի ասա։ Հիմա ասում է թափում են դուրս այդ բարձրահարկից։ Մարդկանց իրերը թափում են, որը որ չեն հասցրել տանեն, հիմա արդեն թափում են դուրս դրանք։ Հիմա արդեն ստեղծել է, չէ, աշխատել է ինչ-որ, կարացել է, ստեղծել է, մոս կլի։ Մենք դաժե 22-ին պետք է դուրս գանք, սամոն ենք գնալ, ինչ ձևով գնանք, հիմա ասենք, սա պատասխան տա։ Ո՞վ է սրա պատասխանը տալու, կասեք։ Մենք մեկը թող ասի, թող ինչ տեսնի պատասխանը։ Պայմանագրային հիմքերով աշխատում եք, որտեղ պայմանագրային։ Ես կառավարական եմ։ Ես Վարամը Ջոկատի բաբին եմ։ Ինձ կոնկրետ փողը չի հետաքրքրում, որ ինչ-որ փող պետք է տան այս փողում են։ Ես իմ ազգի համար եմ անում, իմ հողի համար եմ անում, այլ եմ անում։ Հանցում եմ ֆիքսենք կամ հրավիրում ենք ամբողջ հրատվականների ևեն նախկինշենք, որ այս պահին պատուհաններից մեջեր ամբողջ հանդունությա։ Բոլոր ավելով հրատվականներին հրավիրեք տվերշենքի տարածքը։ Բնակիչների վերջերը թափում են այս պահից։ Թող թույլ տամ մտեք ես նկարեք, քիչ են թույլ տալիս, որ մտեք ես։ Դուք որպես հրատվական եք, պարոն ներկայացրեք, որ դուք մտնեք կարողանաք ֆինանսավորել։ Իրավապաշտպան կազմակերպությունները բոլորը սատկել են Իոաննիսյանի գլխավորությամբ։ Իրավապաշտպան կազմակերպություն մենք մեր երկրում հիմա չունենք։ Եթե այդպիսիք լինեն, հիմա նրանց կողքին կանգնած կլինեն։ Մի քանի օր առաջ, երբ Թուրքիայի այս ավերիչ երկրաշարժից հետո Հայաստանի կառավարությունը իր թուրք ղեկավարով, թուրքի լամոգ ղեկավարով օգնություն ուղարկեց, մարդկայնորեն հասկացան, լավ, պատուհասել է երկրին, ուղարկեց։ Երբ ուղարկեցին նաև կենդանի ուժ, փրկարարներ, ես մեղադրեցի փրկարարներ, մի ճիշտ է, ճիշտ է։ Իրենց համար բոլորովին հաշիվ չէ, որ Արցախում իրենց կարիքը կա, որ այդ Լաչինի ճանապարհը բաց են իրենք, եթե իրենք իրենց կյանքը դրել են խաղասեղանին, գնացել են փլատակների տակ մտնելու, որտեղից կարող են հաստատ կենդանի չվերադառնալ, թող բաց են Լաչինի ճանապարհը, մեր 120,000 ազգակիցներն են այնտեղ, չէ՞, և ինչն է ամենածաղրը ծանակը, Հայաստանի իշխանության ղեկը թուրքերով զավթած այդ թուրքի լամուկը կառավարության նիստում քիչ է մնում արդյունք թափի, թռից են քով նայում ես ու հուզվեց, էլի որ թուրքերի երեխեքը այնտեղ անօթևան են։ Բա ես ՊՆ-ի շենքում ովքեր են ապրողները, ովքեր են, հայեր չեն, ես հայ երեխաները չեն ամսի քանիսի դրսում, հայի կամավորները չեն, որ մեր երկրի սահմաններն են պահում, ու այսօր էլ հիմա պեկը սա թուրքական կազմակերպությունն է, մենք երկրում չունենք ցավալիորեն իրավապաշտպաններ, չկան դրանք, սատկել են Դանիել Իոաննիսյանի ու նրա քրոջ ղեկավարությամբ, մենք չունենք ազգային ոստիկանություն, ես միշտ եմ ասել, եթե ոստիկանությունը ընդամենը մեկ ժամ գործադուլ աներ, մեր հայրենիքը կփրկվեր, մեր ազգը կփրկվեր, էլ եմ ասում, ձեր ձեռքում են սոր երկրի փրկության լծակը, մի պաշտպանեք այդ թուրքական իշխանությունները, ում ասում ես, ասում ես իմ գործ եմ կատարում, այսինքն ձեր երկիրը, ձեր գործը երկիրը ավերելն է, երկիրը չպաշտպանելն է, պարոնայք ոստիկաններ, ես հիմա չեմ կարող չհիշել 88 թվականին այն օրը, երբ մենք այն ժամանակ էլ եմ եղել այսպես Աբստամբ, առաջին շարքում կանգնած ենք Ստեփան Շահումյանի անվան պալատի դիմացի մայթին, որը հիմա իհարկե ամերիկյան համալսարանն է, երբ որ Գորբաչովի զորքը դուրս եկավ շենքի աջ ու ձախ կողմերից վահաններով, մահակներով, չգիտեմ ռետինից էին, չգիտեմ ինչից, ընդ որում նաև ավտոմատներով սովետական
միության, որին այնքան ձեր էին առնում, որի միակ զենքի արտահակուսն էր, սովետական միության եկավ այդ անզեն տղաները, եկան ու կանգնեցին մեր ես զորքի արանքում, ես կյանքում չեմ մոռանա, որտեղ նրանք եկան իրենց կյանքը դնելու խաղասեղանին, զոհասեղանին, ավելին. Իսկ այսօր մեր ոստիկանները պահում են այս թուրքի լամուկի կեղտոտ հետևը. Ես ուղղակի ամաչում եմ, որ մենք ոստիկանություն ունենք. Ոստիկաններ, ուշքի եկեք, Աստված մի արասե թուրքը ներս մտնել. Մտավ, դուք չեք կարողանալ ծառայել, հիշեք, թուրքը դավաճան չի սիրում. Նա այսպես է մտածում, եթե դուք ու ազգին ես դավաճանել, ինձ ավելի շուտ կդավաճանես. Ինքը կքամի ձեզնից ամեն ինչ, եւ հետո ձեր բոլորի գլուխները մի անհայտ փոսերում կհանգրվեն. Սա է ազգի ճակատագրով չէ հետաքրքրվող ազգի ճակատագրի մասին չմտածող մարդկանց վերջը։ Ես այսպես Ուշները մեր սամամենն են պահել, այսօր նրանք ձայն չունեն խոսելու, որովհետև քանի օր է դրսում են քնում, մսել են բոլորը հիվանդացել, նրանց երեխաները թուրքի լամուկ էլ չարժեն ձեզ համար, թուրքի լամուկների համար եք դուք այսօր պայքարում, ես ինքս ինձ չեմ կարողանում ներել, որ 2009 թվականին երբ ես Կիլիկիայում էի, Կորիկոսին, ծովափին ակամա եղավ իհարկե, ես ոչ լողորդ եմ, ոչ էլ փրկարար, ես փրկել եմ թուրքի լամուկի, երևի մոտ արապես 4 տարեկան, ես փրկել եմ, որտեղ ես հայ եմ, չկարողացա չփրկել, բայց որ մտածում եմ, այսօր այդ տղան դարձել է ենիչերի, դարձել է ասկյար ու սպանել է իր հինգը աշակերտների, ես ինքս ինձ չեմ կարողանում ներել, որովհետև ամենի թուրք լամուկ ապագան քայլատ է, իմացեք սա, հերիք է մարդ կես մարդասիրություն խաղակ, ինքը իր ծրագիրն է կատարում, բա դուք ժողովրդի մա ձեզ եմ դիմում, քանդեցիք ես ազգի տունը ձեր անտարբերությամբ, ձեր համար չգիտեմ, այն ներսում անասուն է, մարդ եք չէ, զգացում եք չունե, այդ ոնց է թուրքերի լամուկների համար այդքան սրտակեր եք ճարել եք արտասանում, այն Արաբաթ Միրզոյան փոքրատառով անասուն է, այնպես է ողջագրվում, այնպես է, գոնե դիվանագիտական զսպություն ցույց տա, գոնե դիվանագիտական զսպ վիճակ, ուրիշ բան չենք ասում, հասկանում ենք, միջազգային արենայում միշտ է լինելու են հանդիպումներ, բակո ինքնասիրությունը բոլորով ինչի վրդովում, ես չեմ հասկանում, կամ են են գարը են, Ռուբեն Ռուբինյանը ինչ է, մի գար գցել են են քլճի բերանը, ոնց որ գարտան գելի բերան, շնորհակալ եմ, ենք իսկուրեր են ստացվում, որ ապրանք համ ու ջարդում, հա երևի թե մենք մեր ներկայությունը դեղ ավելի կարևոր կլինի, հա ակցիայի մասնակիցները ուզում են մի հատ հայտարություն անել, որ չորեքշաբթի օրը ժամը 12:00-ին ուրեմն էլի Խորենացի փողոցի վրա պեք շենքի դիմաց մենք շարունակելու ենք մեր ակցիաները, մեր գողոքի ձայնը բարձրացնելու այս անարդարության հետ կապված, որը արվում է մեր նկատմամբ, ու այն բոլոր մարդիկ, ովքեր աջակցում են այս շարժ, չգիտեմ, շարժում ասեմ, ոնց ասեմ ես ամեն ինչը, այս ուրեմն մեր սոցիալական խնդիրներով, իսկ կենցաղային խնդիրներով իրանք են ունեն մտահոգություն, ուզում եմ, որ չգիտեմ, հայ երեխան, հայ զինվորը, հայ մարդը ունենա իր օջախը, բոլորին հրավիրում ենք, կարող են մասնակցել, ու մի հատ էլ ուզում եմ, երևի թե իրանք լսում են, բայց մի հատ էլ թող լսեն, որ իրանց այս վերաբերմունքը, պեկես անտեսելով վերաբերմունքը, հարց ավելի սրելու է, տանելու է արմատական ճանապարհով լուծվելու է մեր հարցը, միանշանական մենք ստանալու ենք ուրեմն հիմնական լուծում մեր հարցը, ոչ մի ժամանակավոր լուծում մեր համար ընդունելի չի,
Շնորհակալություն ձեզանից միսապանել ավելացնեմ, հիմա մենք փորձելու ենք գնանք ու փորձելու ենք մտնել դերս, որ հասկանանք, որ մեր հեղած դիտքը որ ինչու է մեր այդպես սկսել բաց մտնելու ենք դերս ոնց ուզում եք մեր բնակիչների 127 բնակիչների անունից կարող է հանդես գալ շուրջ մի քանի հոգի մենք պատասխանենք կամ ու Եթե քաղաքական կողմնորոշումի հետ կախված թե գործունեության բաժինը, բալվում է նորմալ անձնավորություն։ Հասկանալի է։